Serop goes to Legends Gym almost every day to work out, and he spends hours in the fitness room. He is a member of a special squad of athletes, the Legends. The team consists of people with disabilities, including veterans of war who were wounded during their service. Serop, who lost feeling in his legs during his military service, used to only come to the gym to fill his free time. Սպորտաձևով զբաղվում զուգահեռ նաև սեղմում հենարանից նույն ինքը ժիմ լյոժան այդ սպորտաձևով եմ զբաղվում. Around 50 athletes with disabilities, including 30% who are veterans, are training under the watchful supervision of Armenian Army officer Lieutenant Colonel Sarkis Stepanyan. Stepanyan, who also has a disability, wants to develop adaptive sports in Armenia. Հիմնել ենք տարուկես առաջ մարտական ընկերների հետ եւ սպորտային ընկերներից հետ համատեղ բացարձակ անվճար հիմունքներով նրանք այստեղ մարզվում են։ Հաշմանդամություն չունեցողները նվիրաբերություն են կատարում գումարի տեսքով եւ այդ գումարը նպաստվում է մեր մարզասրահ պահելու համար։ Եվ ամենակարևոր գաղափարը նա է, որ ինտեգրման հարցը ուժում է ստանալ վերականգնողական կենտրոնում։ Այնտեղ մի համար զբաղվում էի սպորտով ու Սարգսիսը գալով վերականգնողական կենտրոն տեսնելու տղաներին ծանոթացանք, ինքը առաջարկեց, օգտվեց կամ իր մոտ պարապեմ։ Սարգսիս also asked Նաիրա to come train at his gym. For this nurse, sport has now become an integral part of her life. Եթե սպորտով է զբաղվում, կյանքին մեկ այլ կերպ ես նայում։ Չես ընկճվում, չես տրտնջում, բոլոր խնդիրները հաղթահարում ես ինքնուրույն։ From December 3rd to the 9th, the athletes will head to the city of Rumia in Poland for the World Arm Wrestling Championship. Մասնակցելու ենք մեր ֆեդերացիայի անդամներից 6 մարզիկներ, որից 3 աղջիկ են, 3-ը տղա, եւ այս բոլոր հաջողությունների եւ այս բոլոր իրադարձությունների հիմքում ընկած է հայ վիրավոր հերոսների հիմնադրամը, ովքեր մեր կողքին են եղել առաջին օրվանից։ Նաիրա and Serop will be among the participants in the Armenian team, and they have high hopes of bringing medals back to Armenia. Ես ելել եմ մասնակցել ամառը աշխարհի առաջնության, ոչ մի շորտեղ չգրավեցի, ոչ մի մրցանակային տեղ չգրավեցի, բայց մեկ անգամով չի ավարտվում, պետք է փորձես այնքան, ինչով ստացվի։ Ես ունեմ մի նպատակ, որ պետք է ի պատիվ ինձ Երակույնը բարձրացնել օր ներգի ներքո։ Հայաստանը պետք է պատվով մարգասնեմ։ There is no doubt that the members of the Legends team are motivated and ready to compete. Armenia will see new kinds of heroes who will break stereotypes about people with disabilities in the society. Տարիների ընթացքում ցույց կտանք, որ իրական լեգենդներ են դուրս գալու մեր մարզասրահից։ Մենք անելու ենք անհնարինը, որ եւ բոլորին զարմացնելու ենք մեր ուժով, մեր ոգու ուժով եւ նաեւ մեր ֆիզիկական ուժով։